բոլորս հանուն Արցախի։ Ամեն ինչ հանուն Արցախի։ Այս տրամաբանությունն է, որ պիտի գործի այս օրերին։ Արցախի ժողովուրդը, հայ ժողովուրդը, ամբողջ հայությունը կռվելու է անմնացորդ։ Ամեն ծառի, ամեն քարի, ամեն սանտիմետրի եւ ամեն միլիմետրի համար դու հաղթող ես հայ ժողովուրդ։ Գնա եւ վերցրու քո հաղթանակը, կանգնիր եւ կերտիր քո հաղթանակը եւ վստահ եղիր։ Քո ընտրած կառավարությունը ոչ մի ռոպե, ոչ մի վայրկյան չի շեղվել ու չի շեղվելու։ Այս հաղթանակի ճանապարհը քեզ ցույց տալու իր գործից ու պարտականություն։ Արցախը կանգուն է մնալու, որովհետև մեր ոգին անկոտրում է, մեր կամքը անսասան։